Որոշեցին գնանք սոխունքի չանգստանան, չամադանով մեծ պաշարով չանապարանկան։ Իչանք Թիֆլիս պերես ատկին աստանք էքսպրես, մեր կոդլից երկուսով ինք խանամի սու ես։ Իչանք Թիֆլիս պերես ատկին աստանք էքսպրես, մեր կոդլից երկուսով ինք խանամի սու ես։ Ճանապարհին ձեռք բերեցինք թազած ծանոթներ, կատակեցինք ու պատմեցինք նոր անեկդոտներ, գերանք խմինք ու հարվեցինք, կորցրեցինք մեզ, մնացինք առաջ շամադան խնամիս ու ես։ Գերանք խմինք ու հարվեցինք, կորցրեցինք մեզ, մնացինք առաջ շամադան խնամիս ու ես։ Պատմությունը այս պատմում ենք մենք հարյուր տարի, եթե նույնիսկ չխոստում ենք թող աստվածների, համատում են շատ-շատեր են, բայց արի ու տես, ոչ մի տեղ չեն գնացել խնամիս ու ես։ Համատում են շատ-շատեր են, բայց արի ու տես, ոչ մի տեղ չեն գնացել խնամիս ու ես։ Ոչ մի տեղ չեն գնացել խնամիս ու ես։ Ոչ մի տեղ չեն գնացել խնամիս ու ես։